Ողջույն ընկերներ։ Յուրաքանչյուրս վերաբերվում ենք բժիշկներին յուրովի, բայց փաստ է այն, որ այդ մասնագիտությունը գալիս է շատ վաղուց։ Բժիշկների մասնագիտությունը համարվում է ամենամեծ պահանջարկ ունեցող մասնագիտություններից մեկը։ Հասարակության կողմից նրանց գործը միշտ շատ բարձր է գնահատվել։ Հատկապես վիրաբույժի մասնագիտությունը ամենակարևորներից մեկն է համարվում։ Այդ մարդիկ ամեն օր ամբողջ աշխարհով 100 հարյուրավոր մարդկանց կյանքեր են փրկում, և կարող ենք ասել, որ նրանք այդ մասնագիտությունը ընտրում են գիտակցաբար։ Նրանք այդ մասնագիտությունը ընտրելուց հետևում են իրենց սրտի թելադրանքին, քանի որ այդ մասնագիտության գործը ամեն մարդ չէ, որ կարող է անել։ Եվ այսօր մենք կներկայացնենք ձեզ մի պատմություն, որը վերաբերվում է վիրաբույժներին և նրանց ծանր աշխատանքին։ Այս պատմության հերոսների նկարները իշնորիվ իրենց ինքնազոհաբերության տարածվեց ամբողջ աշխարհով մեկ։ Բայց ամենի մասին եկեք իր հերթականությամբ։ Լուվանը 40 տարեկան է, նա ապրում է Չինաստանի քաղաքներից մեկում, Ֆուձյանում։ Չնայած նրան, որ նա ուներ շատ լավ ընտանիք, կին և երեխա, նա նրանց հետ շատ քիչ ժամանակ էր անցկացնում։ Տղամարդը շատ էր աշխատում, կարելի ասել նաև չափից դուրս շատ, և նա անում էր այդ ամենը այն պատճառով, որպեսզի հոգ տաներ իր ընտանիքի մասին, և մշտական ստրեսն ու հանգստի պակասը տղամարդու համար անհետևանք չմնաց։ Տղամարդու ինքնազգացողությունը վատանում էր օրն օրի վրա։ Ես հիշում եմ, մի անգամ քնից արթնացա հասախոհանոց և ընկա գետնին։ Ես այդ ժամանակ գիտակցությունս կորցրեցի ու իմ կինը շատ անհանգստացավ այդ պատճառով։ Այդ ժամանակ ես կնոջս խոստովանեցի, որ վաղուց ինձ լավ չեմ զգում։ Ես հասկացա, որ երկարացնել այս վիճակը ուղղակի անհնար է։ Ես որոշեցի դիմել բժշկի, պատմում է արդեն ուշ տղամարդը։ Նա կարծում էր, որ ուղղակի հոգնած է, և տարիների կուտակված հոգնածությունը արտահայտվում է հենց այս կերպ։ Նա մտածում էր, որ մի փոքր հանգիստ պետք է իրեն տա, և ամենը կկարգավորվի։ Բայց այն, ինչ կիմանալ Ուվանը մի քանի օր անց, դա կփոխի նրա պատկերացումը կյանքի մասին ամբողջովին։ Պարզվեց, որ ամենը այդքան էլ հեշտ չէ, ինչպես որ կարծում էր Լուվանը։ Տղամարդու գլխի մեջ բժիշկները հայտնաբերեցին անևրիզմա և անգիաբլաստոմա։ Բժիշկները ասացին, որ շտապ վիրահատություն պետք է անենք, և եթե վիրահատությունը չանենք, տղամարդը ամեն պահ կարող է մահանալ։ Բայց դա դեռ բարդությունների սկիզբն էր, ընկերներ։ Ինչպես արդեն հետո պարզվեց, այդ վիրահատությունը ինքնին շատ բարդ էր։ Բանն այն է, որ անևրիզման և անգիաբլաստոման պետք է հեռացվեր միանգամից, և եթե ինչ-որ բան պլանավորացի նման չգնա, Լուվան ուղղակի կարող է մահանալ։ Զույգի համար այդ նորությունը շատ ծանր էր, և նրանք հեռացան հիվանդանոցից վշտացած, բայց ամեն դեպքում այլ ելք ուղղակի չկար, և Լուվանը որոշեց վիրահատվել։ Տղամարդուն և իր կնոջը տեղեկացրել էին, որ վիրահատությունը կարող է տևել շատ երկար, բացի դրանից նրանց ասել էին, որ բժիշկները հիվանդանոցի ամենալավն են իրենց գործում։ Այդ ժամանակ Լուվանը չէր էլ պատկերացնում, թե ինչքան լավն են այդ բժիշկները, և ահա եկավ բախտորոշ օրը Լուվանի համար։ Վիրահատությունից առաջ տղամարդը գրկեց կնոջն ու երեխային և ասաց, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Բացի դրանից տղամարդը ներողություն խնդրեց իր ընտանիքից այն պատճառով, որ վերջին տարիներում շատ քիչ ժամանակ է անցկացրել նրանց հետ, ինչից հետո Լուին տարան վիրահատարան։ Վիրահատությունը սկսվեց շաբաթ օրը, ժամը 8:30-ին։ Լուվանի կինը ամբողջ այդ ժամանակ հիվանդանոցում էր։ Կարծում եմ, ասելու կարիք էլ չկա, որ կինը չափից դուրս նյարդայնացած էր։ Ես ուղղակի իմ տեղը չէի կարողանում գտնել։ Մեզ ասել էին, որ վիրահատությունը երկար կտևի, բայց ես անգամ չէի էլ մտածում, որ կարող է այսքան երկար տևել։ Ես հիշում եմ, անցավ մի ժամ, հետո 5-ը, իսկ վիրաբույժն ու նրա թիմը դուրս չէր գալիս։ Ես սպասում էի ու մտածում, որ շուտով ամեն ինչ կավարտվի, բայց երբ ես նայեցի ժամին ու հասկացա, որ վիրահատությունն արդեն 12 ժամ է, ինչ սկսել է, ես այդ ժամանակ ուղղակի չէի կարողանում հավատալ, պատմում է արդեն ուշ Լուվանի կինը։ Այդ ժամանակ դրսում արդեն մութ էր, բժիշկների համար անասելի դժվար էր աշխատել, քանի որ նրանք միանգամից պետք է հեռացնեին 2 ուռուցք։ Արդեն 10 ժամ անց Լուվանի կինը քնել էր հիվանդանոցում, և ընկերներ, դա էլ դեռ իհարկե վերջը չէր։ Առավոտյան ժամը 6-ի կողմերը վիրահատարանի սենյակից բժիշկների թիմից մի մարդ դուրս եկավ, որը հետ վերադարձավ և մտավ նորից սենյակ 10 րոպե անց։ Հետո դուրս եկավ էլի մեկը, իսկ հետո ևս մեկը։ Նրանք բոլորն էլ շատ հոգնած տեսք ունեին, չնայած դրան մի քանի րոպե անց նրանք նորից վերադառնում էին իրենց հիվանդի մոտ։ Կինը արդեն շատ էր անհանգստացել և սպասում էր նորության, բայց այդպես էլ նորություն ոչ ոք չէր հայտնում։
Իսկ արդեն այդ ժամանակ պատկերացնում եք վիրահատության սկզբից անցել էր ավելի քան 24 ժամ եւ այդպես այդ օրն էլ մտնեց ու նորություն ոչ ոք չհայտնեց եւ արդեն մի քանի ժամ անց տղամարդու կյանքը փրկվեց։ Ի ուրախություն վիրահատությունը շատ բարեհաջող էր ընթացել։ Եթե ասենք, որ բժիշկները հոգնած էին, դա կնշանակի ոչինչ չասել։ Վիրահատության վերջում նրանք ուղակի հոգնածությունից ընկան գետնին։ Քույրը, որը նոր էր դուրս եկել հերթապահության, նկարեց այդ դրվակը։ Նա այդ նկարը տեղադրեց համացանցում։ Այդ նկարի տակ նա գրել էր. «Վիրաբույժները հենց նոր ավարտեցին իրենց վիրահատությունը, որը տևեց 32 ժամ». Վիրահատությունը սկսվեց շաբաթ օրը 8:30-ին և վերջացավ կիրակի օրը մայրամուտին։ Այս նկարները միակ ընթարթում տարածվեցին ամբողջ համացանցով մեկ։ Միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհից ուղակի հիացած էին այդ բժիշկներով։ Լուվանը վիրահատությունից հետո նորից վերադարձավ իր կյանքին, ուղակի այս անգամ մի փոքր տարբերությամբ։ Նա հիմա գնահատում է կյանքի ամեն մի վայրկյանը և աշխատում այն անցկացնել իր ընտանիքի կողքին։ Իսկ ինչ վերաբերվում է բժիշկներին, պարզվում է, որ երկար ժամանոց վիրահատությունները դա ուղակի սովորական բան է։ Վիրաբույժները ամեն օր կատարում են բարդ մի քանի վիրահատություն։ Վիրաբույժները բացի մասնագիտական հմտություններից պետք է ունենան ամուր հոգեբանություն, որպեսզի կարողանան դեմ գնալ իրենց ֆիզիկական պահանջներին ու կատարեն իրենց բարդ աշխատանքը։ Արդեն ուշ Լուվանի կինը ասում է. «Ես վախենում էի, որ բժիշկները կարող է չդիմանան ու քնեն, բայց ինչպես իրականում պարզվեց, հիվանդի կյանքը նրանց համար ավելի թանկ էր, քան իրենց պահանջները. Նրանք վերջացրեցին իրենց աշխատանքը ու վերջում հոգնածությունից ուղղակի տապալվեցին գետնին». Իհարկե Լուվանը մինչև իր կյանքի վերջը շնորհակալ կլինի այդ բժիշկներին և ցանկանում եմ ասել ընկերներ, որ այդպիսի բժիշկներ աշխարհում շատ կան և նրանք դեմ են գնում ամեն ինչին, որպեսզի փրկեն մարդկանց կյանքերը։ Ահա ընկերներ, այսպիսի պատմություն, շնորհակալ ենք դիտման համար, մինչ հանդիպում։